Ողջույն։ Ողջույն։ Հունվարի 28-ը։ Այո, ժամը։ Ժամը 4-ը։ Այսօր մեր տոնը, հայ բանակի տոնը, եւ բոլորը, ովքեր ծառայել են հենց հայ բանակում, այդ բոլորին ես մենք շնորհավորում ենք։ Սկսենք մեր տղայից, այո, Դավիթ, որը ծառայել է, միակն է, որ այդ բանակում ծառայել է Սուրենի հետ միասին։ Այո, ու վերջացնենք ընկերոջս Թորնիկով, Հայկ ջան, շնորհավոր։ Շնորհավոր։ Նախկին Ալավերջան փողոց, այնտեղ միտեղ Վերնիսաժը կլինի, իսկ Խաչմերուկը Վարդանանց փողոցի հետ կլինի, հեսա կգնանք այդ ուղությամբ, ու մեկ էլ մոտավորապես մի 5-6 աստիճան ջերմություն, ասեմ ձեզ, դե շարժվեցինք։ Հա, մի հատ այն մայթից մեքենան ցույց տամ, Պետրոս Պետրոսյանին խոստացել եմ։ Մոտարապես ստիպի է, մի քիչ երևի ավելի սիրուն ես ցիդանը։ Հա, բայց մենք շնորհակալություն հայտնենք այն բոլոր մարդկանց, ովքեր մեզ շնորհավորեցին։ Շատ շատ շնորհակալություն։ Դու պետք է արդեն պատասխանես, բայց չես գտել ժամանակ։ Դե գնանք այն մայթ։ Ահավասի, Հազի փողոցը դատարկվեց, Նիսան վերսա։ Ինք թվի, անայի դա մնաց։ Ստեղ բակալի այր իշումըք, ինքը կարծեմ ավելի մեծ էր, ես կանը թողել են։ Անայի դա կարող է իշես, ավելի մեծ էր, չէ բակալի այր։ Իրարկե, սա էլ էր հայտնի ժամանակին։ Հա, իրարկե։ Կարող եմ ինչ ես։ Կաուչուկի շենքի։ Դալանը հասնում էր։ Դալանը չգիտեմ, բայց այսքան հաստատ հասնում էր, այ որ։ Մինչև ստեղ։ Հա, հիմա Ռիբոկա, այս կաուչուկի շենքը, այն Բաքում եղել ենք շատ մանրամասն։ Դրա համար հելևոր չենք մտնի։ Հա, սա Գարնանը, ամռանն է սիրում։ Որտեղ ինչ որ բաներ էին կառուցում, կպրծնեն, կգնանք կնայենք։ Դե գնացինք դեպի Խաչմերուկ։ Ստեղ այս մյուս հայաթը չէինք մտնի, բայց միած սենց ինչ-որ բան ա գրած։ Անծանոթների մուտքը արգելված է։ Ես ու մտքով անցա սենց անկապ բան գրի։ Ասենց նկարած ա, դալանը, հա, ինչ բակա։ Ոչ մի բան չկա, փոքր հայաթ ա շատ, կամերայի։ Կամերային հայաթը։ Իս դռները լավ են, չէ՞, ոնց էլ Բուրատինոյի եսի դռները լինում։ Հա։ Դե որ նկարել են վերաբերվում քենց ցույցը, դե դառել է լավը, թե չէ՞ ինձ։ Հա, դե։ Լրիվ անկապ է։ Դե ես ասեցի այն անգամ ռուսականում, ասել ենք շատ անգամ, որ բոլոր մեր դաղաները գեղեցիկ ձևավորված են։ Հա, ես հասկացա խիա գրած անծանոթների մուտքը արգելված է։ Գիտես խի։ Ինչի։ Շլամբավոյի փող չեն ունեցել։ Հա, դա գրել է։ Գերացում են եզրափակվել։ Հա, պատկերացրու, եթե մեքենաներ չլներ, բավականին լավ հայաթեր, կարելի էր նույնիսկ ֆուտբոլ խաղալ։ Ճիշտ է, լուսամուտները կկոտրեին արագ-արագ, բայց դե կարելի է էլի խաղալ։ Հենց ստուգում ա, ծանոթ ենք թե անծանոթ, հա, երևի։ Բարևեց մեզ։ Այսա ոնց որ թե պատյեզդի մուտքն ա, չէ, այս պատուհանները երևի բնակարան վերցրել ա իրան, էլի։ Ոնց, բա պատյեզդը ինչ են արել, որ ամեն մեկը վերցրել ա, չէ, այսա պատյեզդում լավ մուտք են արել, հա։ Աստորեն լավ ձև է, որ բակըտ մտնեն, գրում ես անծանոթներին մուտքը արգելվում ա, ու մի անգամից սաղին հետաքրքրում ա, հետ ինչ կան, թե որ արգելվում ա։ Հա, լավ սիրուն մեքենա ունենք, ես մեկի հետ համնոմատոց։ Կպսրը։ Են հետևինին, մերն ա սիրուն, թե հետևինը։ Ես այդպես բարձր մեքենաներ երբեք չեմ սիրել, դրա համար չեմ կարա ճշտել։ Այո, ի՞նչ լավ է։ Ես չեմ սիրում բարձր մեքենաներ։ Հետո մերը քիչ է զբաղեցնում։ Իմիջալը զարմանալի է, բայց իմ
ջետայից կարճա, մի 15 սանտիմետր։ Բայց դա ավելի մեծ է։ Հա, ինչ որ բանը ֆորմեքից է երևի։ Արտոնները դրել են բանը, տարել են գայի այս արտոնները։ Էլի գալի կային։ Որտեղ, սա։ Սանտիմետրը։ Հա։ Եկանը շտրաֆերը գալիս է միշտ, հա։ Ես ինչքան պետք է շտրաֆանեն, մինչև կարգ ու կանոն լինի։ Ես այն բուրբուլակն է աստիճաններով։ Միջալու շատ համով ջուր է ստեր։ Ափսոս ծուրտա դիջեստը։ Հա, ծուրտա։ Դու գալիս ես միջալու ջուր։ Գալիս է, հա, դու, բայց դեռ։ Ընդերել են լավ բանջարեղենի բուտկաներ, այս փագը։ Բայց ինչ գեշա, չէ՞, այս բուտկաները իր Բայց այդքան բարձր չի, ես փոքր ժամանակ ստեղ բարեկամ ունեինք, որ գալիս էին, ինձ թվում էր երկինք են բարձրանում։ Դե այս ժամանակ այս շենքը վիսոտներ երևի համար։ Հա, ճիշտ է։ Ես էլ տպարանը առաջին, գիտեք, սարքել են հյուրանոց։ Անի հյուրանոց, չէ՞։ Չէ, հյուրանոց Անի է կոչվում։ Տերը Անին է, նույնն է դիտել, բայց Չէ, Անի ու հետներ ուժում է խոսքեր, Լազաչի ուժում։ Այս Վարդանանց փողոցը մինչև Սախարովի հրապարակ, որից հետո Պուշկինն է դառնում։ Այո, ուժում է Պուշկին, ես եմ Բաքվի ժողովրդից է, էլի, որ նոր մտանք, ընդեղ ուրեմն մնաց Ալավերջանը, նախկին հիմա Հանրապետության փողոց, կաուչուկի շենքը, կոնստրուկտիվիզմ։ Հատ մեկինա է։ Եկա այս կողմ։ Ենելը Վարդանանց փողոց դեպի ռեսպուբլիկական ստադիոնը ինքը ինձ գնում գնունիով։ Այս մասը քարա է, անկինային, հետաքրիր է, դա պատիեսն է, թե այդ լեսինչնի պլաշատկեն է։ Չէ, այդտեղով ենք բարձանում, այս ինձ աստիճաններ են, դա հենա Պիրիվեք Երևան է։ Ես էլ տպարանի, ես մասը նայի հինը թողել են, են վերևը նորը, նորը տես ինչ, լպստած, լվոզած, ըստված հինը ավելի սիլինա, չես ենց, քարերը, որ առանձին, առանձին, ես ոնց է դիր գալիվ, այ ինչ ուրախ կյանքը։ Զարմացով։ Հրիշկից զրկեցին խեղց երեխում։ Անայտը առաջարկում է մի հատ հյուրանոցը մի թեթև ցույց տանք։ Ես առանձնապես գոհ չէի, որտեղ մտել ենք, ներսնել ենք մանրամասն ցույց տվել։ Բայց մեր մոտ անթատ նոր մարդիկ են, չէ՞, գրվում։ Ուզենակ կգտնեք ներսի մանրամասները։ Հենց բացման օրերն էր, մենք մտանք, սաղ նկարեցինք։ Են հայն մի կտորը թողել են տպարանից, մի հատ էլ իմ կողմ ենց գնորդյուստը վեցի, այսինքն Ալավերջանի վրա հատից գալի, ես էլ ստեղ ինչ նա դուրս գալի, որ… Հերույա չէ, այդից խորդնա։ Հա, բարձր աշենքը, բայց խորն են դրե, տենց փողոցին… Հա, հեչ չի խեղթում, այդ շատ հաջող է արած։ Աստորեն նոր շենքերը, որ ուշադիր կառուցեն, ոչ մեկը դեմ չի լինի որին։ Ես է գրած է, Անի Գրանդ Հոթել։ Են մի Անին 4 աստղանի է, սա հետաքրիր է, ինչքան է, ես էլ տենում եք տենց Անիի թեմաներով, բայց սվաստիկան խիչ են նկարել։ Անին հիշեցի։ Վախեցել են։
եղել, սենց ինչ-որ նախշեր են արել, երևը խաչով, տերևով, այս տերևները Ջիմ Պետրովիչն էր սիրում, չէ, սենց, են 50-ամյակի բան է հիշում ես, հուշարձանը, ձերին միատ, հա, ինքնա, մետաղական տերևա, տնգած, ու սենց մուտքա, հեգնացինք. Ամ, իսկ երինակը ով ա ես շենքի, գիտես? Չէ, չգիտեմ, ամենցին, ես էլ տպարանի մյուս մասը, շատ անդուր էր, որ մի օրեկանք տեսանք պայթացրել են ես միշտեղի մասը տպարանի, բայց հիմա չկ է ասի, որ շատ վատ եղավ, լավ եմ արել, համեմատաբար,